Ես Արմեն Բարատասարյանն եմ, մասնակցել եմ Արցախյան առաջին պատերազմի վիրավորվելու ոտքից։ Տարիների ընթացքում առողջական լուրջ խնդիրներ առաջացան մոտս։ Նույնիսկ ինձ բուժում չեն անում, ասենք չեմ տրամադրում, իբրև տանաստները չի բուժում։ Բոլորը պաշտոնաներին գինում եմ, արձագանք չկա։ Ունեմ շատ լուրջ, ասենք հենց հիմա խնդիրներ, դեղորայքի, տարբեր խնդիրների, ասենք կարիքներ ունեմ, չեն աջակցում։ Զինվորական երկրորդ խմբի աշխատամ եմ, ասենք տանջանքների մեջ եմ, հիվան տանասները ասենք հանտեսում են ինձ, ես ապրում եմ վարձով նավորություն չունեմ, չգիտեմ էլ ինչ կարելի անեմ, ընտրանքով դիմում եմ, ասենք ստիպած ես քայլին եմ գնում, ինչ տարբերակ եմ չէի տեսնում, բազմ խնդիրներով մոտս ոտքերս, չէի մտածում, որ ասենք կհանտեսեն ինձ, ստիպված պարզ ասեմ ես քայլին եմ գնում, ընտրանքով մի հատ ասենք տեսնեն վիճակը, եթե հնարավոր է ինչ կարելի անում ժողովրդի խնդրանքով։